Բարև բոլորին, այսօր նկարում ենք նոյիս ծննդյան վլոգը, ամսի 5-նա, ինչ ենք այսօրվանից նկարում, որով հետև այսօր դեկոր պետք է դնեն, իմ շատ սիրելի Անինա եկել դեկոր ֆուրշետի, հիմա ես իրան ձեզ ցույց կտամ, վերևից պահեմ, սենց Անինա եկել, հիմա պետք է դեկոր անենք երեխու համար, հետո արդեն մնացածը վաղը կնկարեմ. Այս դեկորի պարագաներն են, քիչիկները այս կարկասն է։ Այս պիրատներն են, այս պիրատան ընտրել, տորտիկներն է պիրատները։ Այս մեծ կոռուպցիա, ի՞նչ կոռուպցիա, կոնստրուկցիան։ Կոնստրուկցիան է հավաքում, ես էլ բրդուճ եմ ուտում։ Ես ծոված եմ։ Ոչ մեզ ան, էս յուր դնենք։ Հələ բրածնավը քիչիկներն է այդ։ Տղաս էս յուր ենք դնելու։ Հոսո։ Հիմա այս տեղը ազատել տվեց, գալիս է, արի, դավայ, իյը, ուչ աստեց է, լավ, գնացինք, ուղիղ արի այտենց արի, արի այտենց, ունչոր տեղ չի անում, չէ, օրո, սյո, պապան պրոստը չի հակնվի ես, էրեք, վաղը, հետո ի դարակեր որի, Հա ոչ ինչ, միձև կբացենք։ Հի՞, հա, նավիսակը կործենք։ Պուչիք, տես է պլին չերա անում է տաղթիկա, ոչ ինչ չեն էր է հանում։ Անյայ վիճոքըմ։ Անին շարունակում է պչել և պատատել, պչել և պատատել։ Նետեսը գիշտան շատ է։ Պչելը պատատելը։ Պչելը պատատելը։ Դղես լավնա։ Հիմա այս նրանցից պետքա չորս-չորսական սարքի սենց, հետո կպցնի այս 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 խեղճանի երբ գալիս ամերտում, որ պետք ավուրշետանի, ես իրան տարածք չմ, դեկորանի, ես իրան տարածք չմ տալի, սա ամեն անքը, փոքրայելի տարածքի միշնինում, հիմա էլ, որ սեղանը բացածը, ընչես որեր մի կատում գիտես, ինչ վատա իրան պահել։ Ես ես ոմարի չխանգար ես անի կրիկին։ Սերյարկի մենք մյած սև պուչիկ տուր, կցի նոյ էց սևը։ Այս սևը, նա է, այս սևը կցի։ Ապ, չա, չէ, այս պացվեց։ Վրնի մի վախըցի, չի տապ, չի պայթի, ահա, Վաղը ուղակի չենք հասցնի, համե վաղը զատիկ կա, ամսի հումարվեցնա, զատիկ չէ էլի, սուրպ ծնունդնա, անին շատ զբաղված կլինի, դամար քանի որ ես շատ պուպուշ ու բարի մարդ եմ, անին ասիցի որ ես որ կա, որ իրա գործերը համել չխանկարվի, մոր ինչ ավես Բավոր վաղը արդեն պատրաստինի, տորտիկնել ենք այդպեսի բանով ընտրել, իսկ ուտելիքները անին հիանալի ֆուրշետ անում, բայց մենք ֆուրշետ չենք անի ես անգամ, որով հետև խորված առնոյով է։ Տեսեք հլ Անի կուրիքի գխարկը, նոր ասում ես դոր հայատում մապ մետ պիսիկ երեք էլ։ Ասում այդ կարող է ինձ նկատի ունեք էդ մետ պիսիկ նասելով։ Տոնացարը, տոնացարը ընգ։ Սա։ Պրկին, Քրիսյան ձեզ տար երկու անգամ տոնացարը ընգ Բա ոնց անենք, որ Հանրապետության հրապարեքի տոնացարն են գներ անցաս տարի։ Ինչեզեք ինչ ավեսը։ Հելը տեսեք ինչ էր ավելացրեց ես տեղսենց, բան էր,
Ինչ էր անում? Աստղիկն է։ Էսի տոնածարը ինչի՞ է սակավել եք եսքո։ Տեսեք ինչ հավեսա հիմա դնում է։ Էս ինչ էր անում? Պիրատիկներին է դնում, տորտնելա պիրատիկ կնելու։ Տղեսել է այնտեղ որտեղ են կանգնացնելու, ու այն էսի որ նկար է։ Նույնն է կախելու։ Որտե՞ղ է։ Էսի կախում։ Ահա, էդի։ Հենց տեսեք ինչ հավես եղավ։ Բավը տորտիկներ կտնենք վրան ու արդեն ընտիր կլինի, ապրի մեր անի քուրիկը, հա։ Լավ է տղես։ Հո։ Բա հիմա անի քուրիկի հետ կնստեք մի հատ եք բթվեք։ Բա մեծ քնիկես փարեսա տահիկում։ Իչա։ Իչա։ Հունվարի 6-ի առավոտն է, սրճում ենք, հարթնացել ենք, ես Տեքորս գնիկի սրճում ենք, երեք դուք չտեսակ Տեքորս գինը, Տեքորս հետ ընտանիքով եկել են, մենք երեք միատ լավ շատ օր ենք ունեցել, հարհարացել ենք լավ, չենք ասրել, հելը նկարել, չենք նկարել այդ պահերելի, բայց այսօր կնկարեմ արդեն, հետո ճաճան, բանա սարքելու, խորովածներ ասարքելու, տարբեր, համեք նկարենք մեր են ալիքում, ռուսական ալիքում, խոսի խորոված, հավի խորոված ու կյապակ։ Այսը սարի չինական ալիքով է նկարենք։ Ու դա կավա, մինաղա, այո։ Ու խորոված ալիք։ Արա լսի կյոմ։ Այդ կարելի է տիկտոկում անել, տիկտոկում կարելի անել։ Չիրիշել հերցեր է կողեր մեջը։ Կյան գտեց արսախն կարում եմ։ Հավ չի էտի։ Վիդյոն արդեն նկարեցինք, հետո ձեզեի համով սոուսի վիդյոն ենք նկարել, համ էլ խորովածի վիդյոյի կեսն ենք նկարել, հիմա միատ ապցիները արագ լվանեամ ու շարունակենք։ Ուրեմն հասցեցինք մի քանի հատ TikTok ես նկարեմ ու մեկ էլ հիմա դուրս են գալիս, ես ու Անուշը դուրս են գալիս խանութ Նոյին խաղալիք, խաղալիք չեն, նվեր առնելու, չէ, Նոյին Անուշ նվեր պետք առնի, համետան համար մի քանի արև դուր կանելու, շատ քիչ բաներ ունենք, չենք հլը, ոչ պարվել ենք, ոչ մի բան, հեսա կգնանք կգանք, մի հատ կսպարվենք, Անուշ մոսետ գինշությունը։ Այդտենց, նոյիս արդեն ձարդարանքը հավանաբար տեսել եք, սենցա, հեսա տորձիքն է կբերեն, մեն խոսքով սիրուն կսարքենք, մարդ չի գալու շատ, համաս պապաս են գալու, մեկ էլ հնարավորա, հետո ինք երկա, վերջ, բա, մենք մերոնցով ենք էլ է։ Սո, գնում տենանք ինչ ուզես տղես։ Բան չասեց։ Բայց վալի բում որ ավտո առնենք նվեր։ Ուրոխն եմ։ Ամեն անգամ ժողովուրդին խառնում է, տղելին են ավտոից կա։ Ուրիշի ավտոն էի գնալու ուստի։ Նոյ նոր նվերներ ունի։ Անշիկը իրան նվերներ ավերեն։ Հիմա ինքը անհամբեր սպասում է իրան նվերներին։ Հելա ես կոման։ Հելա, հելա տես։ Նոյի։ Ես եմ ուզում։ Բայց նայ դղեմ։ Ոսկի դերնոցները, որ քուրիկին լավ տպես։ Ոսկ։ Մայր դեր։ Ոսկի։ Դե ասա ապրես Անուշիկին ու պաչի կարա։ Ոսկի։ Պաչի կարա Անուշիկին նա մատի։ Հետո լավ։ Թող պաչի կարա Անուշին։ Ապրի Անուշիկա, ապրի հոպարը։ Հոպարը։ Ապրի հոպարն է մի հատ պաչի կարա այ տղա։ Նենց ծուրտ էր, համ է գալալոդ էր, կշել չելի։ Չի է գել, բայց չի է գել, չի է գել։ Հայք իկսերով է, կենձերով։ Աշում։ Ես նկարել եմ սաղ, օհո։ Չար, սիկ, չաս։ Հայք իկսերով է, մեր հիշել պսովար, դեղակի։ Կյանքը սարխային խապի, մտածես հեշտ։ Ուրախացի որ ես ամեն մեկի չեմ խապում։ Հապա։ Հովեն է պելա, հետա անուշը կլսնի էլի խմենք։ Չէ, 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 չէ,
Արևս, քեզ եմ սպասում, դու լի։ Հիմա սկսում ենք արդեն սեղանը մանրից դասավորել, տները մի քիչ կարգի բերել, սենց թափրտած երեխեքը շատ են խաղում են։ Ամենամեծ երեխեն էլ նոր բան էր խաղում։ Ջուլիան նոր երեխեքի հետ պիստոլետ էր խաղում, 20 տարեկան Ջուլիան պիստոլետ էր խաղում երեխեքի հետ։ Մենակ դնանք։ Всё, հեսա տորտիկն է կբերել, սեղանը մի հատ սարքենք ու ոչմ ցույց կլինի ժողովուրդ ջան։ Պապան եկավ մամայի հետ։ Նոյ, պապին եկավ, նոյ։ Պապին եկավ։ Այ։ Մեր փիշոնները քնած են չտեղ։ Նարել, Սյուզին ա եկել, Սյուզին չգիտեք TikTok-ից։ Ու աբուլ է, իրանք աղբորը երեխեք։ Հեսա տեսեք ոնց կուրախանան երեխեքը։ Հեկի, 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 կամաց չբրդես կյանք, ավտոն դեմնա։ Նա յով ա եկել, Սյուզին։ Պասի կյանք։ Անցի ավս, նեց կարա գնակ։ Ապուլճան ես ու ես աչ է։ Ջրել են աճել ապուլը։ Ծնունդը շնորհավոր, ծնունդ տարի շնորհավոր, ուրախ տարի։ Ուշում եք ի՞նչ։ Բարեզ։ Բարեզ, ինքեր չաշտորհան։ Ապուլչան, ապուլչան, ես ու՞ն ես լսում։ Ապուլչան։ Հենա։ Բաբի դեռ նա լա։ Ինչ եքյան։ Օյո։ Նոյ։ Ես ուրախ եմ ճիշտ։ Դիլիչակն է։ Ամոջում եմ, ո՞նց է ծավջի։ Դու ի՞նչ ես քոնես մեր։ Էսա կուն քաշես։ Սարիկան։ Չէ՞։ Մամային ասեմ, մամ, ես երեքը գխես ես բոյվացել, մենք քաշես մա ինձ։ Մամ մամայից բոյն է եկել։ Սեղանը համար է արդեն դասավորեցի, մնացել է երեխեքը ստեղ ունո են խաղում։ Ունո։ Հաճան։ Դիկոետնա, դիկոետնա։ Մերը կայֆերի մեջ է։ Ուտ, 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 ուտ։ Դա դիկ երեխեքի հետ, հորմիկների հետ խաղում է ունո։ Այո։ Ես է փաթեթ ունեմ, բայց հավես չունեմ հիմա բացել, այսինքն ոչ թե հավես չունեմ, շատ եմ ուզում բացել, բայց հիմա որ բացեմ, ցող դպորի։ Վերջ արդեն տորտն է բերեցին իմ հրաշք Սոնան ասարքել, Էսքի ջանսի տորտը, իմ ծնունդի տորտը եզեք հիշեք էլի։ Ոնց նոյես ուզել այստեղ է նոյագրել, նոյ արդեն հասցեց պճկել, տեսեք տորտը։ Ինքին Զիրունը օպրես ունաջան։ Շոշո Զիրունը։ Մի խոսքով տեսքի եկա։ Հիմա որ լույսը վերեմ դնեմ, արդեն Զիրուն ֆոտոներ կանեմ տղուկից։ Ջան, հիմա մի հատ մեյքափ կանեմ, շորերս կփոխեմ, հետո Անուշը մեյքափ կանի։ Ոչ թե ձեր Իրանի մենք մերոնցով ենք, բայց Զիրուն ունենք, որ ֆոտոներ Զիրուն անենք։ Պապան խորովածն է արդեն անում այդոն քաշելը։ Շշերը դասավորել է անում է պապան, այնտեղ տնեցիք, այդտեղ սառույց է։ Այս ես եմ արդեն կսվել եմ, բայց չեմ հոգնել, ժողովուրդը արդեն հոգնել են խաղալուց, Անուշի կարելի չի կսվել, Աշոտը ես եմ, ի՞նչ է տանում։ Ամեն ինչ են օգնել, դեռ խոզոր են խաղում։ Տղեկ ինչ են անում, Էդոն էլի է քաշում, էսա քաբաբն է քաշում, Ջուլիան խոսում է։ Անուշին արագի մեջ մեյքափ արեցի, ես ի՞նչ դուրս չի գալիս, բայց արեցինք, սենց։ Կստացի արդեն նստում ենք սեղան։ Սյոն էստել են արդեն, ստեղ են ասել խորովածը, շատ լավ բան է, ջան, դուդուի, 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 մնացինք։ Պտես մնացեք, այս ենց նստել ենք սեղան, երևում են բոլորը։ Սպոր չի երևում։ Վա, երևում է։ Հա, կեզ ողում նստեն։ Այս ենց բան էր, վսո, նստեցինք մենք հացի։ Ջան, բարը դարձը շնորհավոր։ Նոյ։ Նոյ։ Քիտիկը մեռնեմ ես քո քիտիկի։ Ինես առող։ Շնորհավոր։ Երջանի։ Քիտիկը դեր, քիտիկը դեր տնամա։ Բայ մեռնեմ քիտիկի, մեռնեմ։ Խփում ա, խփում ա, ուզում ա խփի հետ նայ։ Ծննի բախտ, ծանի բախտ։ Ոջա ողջն եք։ Պրիվետ, Երջան, պրիվետ։ Էդո, Շուշան։ Հա, պատան Անուշ։ Շաբա չեն, ամի ցավտ ամի։ Իմ կասը բալի ծնունդի կապակցությամբ։ Ոայ մեռնեմ արևից, մի հատ բանկեր վրից։ Բայց նորը չիմացաք ինչ ասեց, պա, այդ դու չէիր ուտում։ Նորը չիմացաք ինչ ասեց։ Դաշնամուր անվագում մեկ է սենց համ, ամադան մի ոպը մի հատ խմեմ, այս շոկը նոր կարանամ, որ նվագեմ էլի, նորը չմեց է։ Բա։
Անուշ, ինչ ես սիրում ես։ Էտո՞ ա տենց մեյքափով։ Նո, իսկ ցանտը շնորհակալ։ Անուշ, խմես կյանքս։ Ուֆ։ Պարտա խմեցի։ Ես ուտել։ Ակուսկի են ենք։ Միո։ Քոնի, ես խմե, ես չանեմ, ես կանեմ դասը։ Հայ ջան, հապա իհարկե։ Անուշ։ Մենք մի լավ հաճույքով բթվեցինք, հիմա պետքա տորթը կտրենք, բայց հլը շուտ չի տորթին, շուտ է չէ, շուտ է։ Հիմա մի հատ թաթարի խմոր կդնեմ, որովհետև կարող է ուշ երեկոյան թաթար ուզենանք ուտենք։ Մամա փորձում եմ նորի բարացնել նորի չի բարի։ Հետաքրքիր չի իրանք ունեն խաղեր, խաղում են այս խաղի անունը 5 մինուտ, դու գա դեզա 5 մինուտ, հա? Չիման! Ես էլ փաթեթ ունեմ, բայց ես չեմ բացի։
Դե ինչ իմ շատ սիրելի հետևորդներ, եկավ ամենակարևոր պահը, կտրում ենք Նոյի տորտիկը։ Նոյ! Նոյ, տորտը! Նոյ ջան, արի տորտն ենք կտրում։ Երաշտություն պապա ջան, մի հատ, Happy birthday երաշտություն։ Happy birthday to you։ Արի տղա։ Պասի սերս։ Կանգնի։ Այ էստեղ կանգնի։ Լավը։ Աշատիկ։ Կանգնի էստեղ։ Այստեղ կանգնի։ Կանգնի, ես ի՞նչ ո՞վ պետք է փչես տորտը։ Տորտը դեզ փչես։ Կանգնի։ Կանգնի որ տորտը փչես։ Քո ես ես ո՞վ։ Էլիսե։ Այստեղ։ Մամսախ, շնորհակալ ենք, որ միջև վերջ նայեցիք, ինչի եմ գառում, որովհետև չգիտեմ ինչի։ Էն էլ է դոջան ջան, հա։ Մենք մնացում ենք։ Շո։ Ապո կանյա, դենի։ Այդ միջով։ Պակա։